Մենք ունենք մի այսպիսի խնդիր, որ տարիներ շարունակ, այո, եղել է այնպես, որ լրագրողը շատ լավ է որտիկին Թովմասյանն էլ վերադարձավ դահլիճ, որ լրագրողները ստիպված են եղել միջանցկերում ազել ապդգամավորների հետևից։ Եղել են դեպքեր, որ ապդգամավորները սպառնացել են լրագրողերին, ապտակել են լրագրողերին, և այդ լարվածությունը նաև պայմանավորված է եղել նրանով, որ այդ հարաբերությունները որևից է ձևով կարգավորված չեն եղը որևից է փոփոխություն որը կբերի կամ կարող է բերել ԶԼՄ-ների mass-ին օրենքում փոփոխության դա չի նախատեսվում այսօրվա այսպես ասած ռեժիմի պարագայում խոսքը գնում է նրա մասին որ լրագրողների համար կլինեն հատուկ նախատեսված տեղեր, որտեղ որ, որ բոլոր աջակմամավորները, այդ թվում նաև իշխանական խմբակցության ներկայացուցիչները հնարավորություն կունենան ճեպազրույցներով հանդես գալ, իսկ իշխանական աջակմամավորական խմբակցությունը պարտավորություն է իր վրա վերցնում լրագրողների հետ պարտադիր մշտական շփման մեջ լինի, օրինակ հանրահաշվողների նախագահները պարտավորված կլինեն մեր հանձնաժողովների նախագահները պարտավորված կլինեն ամեն հանձնաժողովի nist-ից հետո կամ անձամ կամ որևիցե մեկով, ում իրենք կլիազորեն, իջնեն հատուկ նախատեսված վայր, որտեղ պարտավորված կլինեն շփվել մեր վերագրողների հետ եւ համապատասխան տեղեկությունները տրամադրել։ Միևնույն ժամանակ բոլոր նիստերը, թե հանձնաժողովների, թե ազգային ժողովի նիստերը կհերարցակվեն եւ դրա համար նույնպես համապատասխան վայր կլինի։ Լրագրողները կգան աջակցող մարտիկի սենյակ, երբ որ աջակցողը դրա ցանկությունը կունենա եւ կկազմակերպի այդ այծը, ինչպես նաեւ այդ այծը հետագայում ողեկցող մարտ կլինի, որը կողեկցի աջակցողի սենյակ, որից հետո նորից կողեկցի դեպի ելք աջակցողներին։ Լրագրողները հնարավորություն կունենան ազգային ժողովի այգում աջակցողների հետ ցանկության դեպքում նաեւ շփում ունենալ։ Նաև նախատեսվում է հատուկ վայր պատրաստել ազգային ժողովի ներքին Բաքուում, որը գտնվում է այնտեղ սրճարանի տեսքով, որտեղ որ պատգամավորները կարող են թե մասնավոր մարդկանց ընդունել, թե պատգամավորների հետ թե լրագրողների հետ շփումներ ունենալ։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Խոսքը դրկնում եմ շատ մարդուքներ կան, չեմ ուզում բոլորը ներկայացնել, ասեմ որ համանախապակումների մասին խոս չի գրում։ Խոսը գնում խոս է համակարգման մասին։ Որևից է երկրում, որևից է երկրում, ես տեղեկություն ունեմ, որ նման ձևով լրագրողների մուտքը պետական շինություններում արտոնված է, ոչ Եվրոպարլամենտում, ոչ Ռուսաստանի գոսդումայում։ Նման բան գույություն չունի, հարգելիերս։ Ես հասկանում եմ, որ Պարոն Վարդանյանը նաև նշեց, որ երբևէ Տիկին Թոմասյանը նույնպես նշեց, որ երբևէ սենսբան չի եղել, այո, երբևէ նաև հոկտեմբերի 27-ին չի եղը, երբևէ չի եղը Ազգային ժողովի նախագահի նկատմամբ մահապорձ Հայաստանի Հանրապետությունում դա ընդամենը մի քանի ամիս առաջ տեղի ունեցավ։ Ազգային ժողովի այս դահլիճ ներխուժեցին տարբեր անհասկանալի անձնավորություններ, կարող եմ օրինակներ շատ বেরել սկսած Բաղրամյան ողոտայում գնդակահարության տեսարաններ բեմադրելուց եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ այդ ամենը ստիպելը ինձ համակարգել կրկնում եմ այդ աշխատանքները ինչ վերաբերում է խոսքի ազատությանը կարող եմ ասել որ ազգային ժողովի ոչ ազգային ժողովի ներերգությունն ա հեղափոխությունից հետո Freedom House-ը հայտարարած որ իր պատմության ընթացքում չի եղել նման նման թրիչկա ձև որևիցե դեպք խոսքի ազատության վերաբերյալ ուստի կարծում եմ ես գնահատականները պետք է մենք հושեն որ այսօրվա իշխանությունները որևիցե նպատակ չունեն ու չեն ընթադրում որևիցե զով սահմանափակել մամուլի աշխատանքը ինչ վերաբերում է տիկին Թոմասյանի ասածին որ ներս մտնելուց ստուգում եք տեր ունենում Տիկին Թոմասյանին ասեմ որ երբ որ դուք ինքնաթիր դու եք նստում նմանատիպ ստուգում են նույնպես տեր ունենում եւ որովիծը մեկը չի դիպչում падգամավորին լինի դա քին թե դղամարտ падգամավոր եւ ստուգումը կատարում է երկաթ մետախ փնտրող սարկով եւ որովիծը մեկը падգամավորին չի դիպչում եւ ներեցուն եմ fprintf Թոմասյան, բայց падգամավորները ներս կարող են մտնել միայն ստուգումն անցնելից հետո ես որովհետև ես հատուկ պատվավոր անձ եմ համարվում եւ կարծում եմ դա ինչ որ ձեւով պետք է տարբերակվի։ Նաեւ նաեւ մեր աշխատակիցները, նաեւ մեր աշխատակիցները չեն մտնում Տիկին Վարդանյան։ Այնուամենայնիվ ես ներկայացրեցի ձեզ այն, ինչ այսօր փորձվում է ներդրվել ազգային ժողովում, քայլամասում փորձում են որտեվ տեխնիկապես հիմա թե այդ ցենիակները թե այդ, այդ բոլոր միջոցները որը որպես լրագրողական գործնությունը որևիցեավ չտուժի հիմա իրագործվում են միայն այդ ժամանակ մենք արդեն ռեալ փոփոխությունները կտեսնենք շնորհակալություն արգելի գործընկերներ իհարկե կենթայինների խնդիրները շատ կարևոր են բայց մարտի գույցը շատ ավելի կարևոր է մարտական կյանքը Եվ այդ կապակցությամբ այսօրվա լարվացի իրավիճակը մեր ինքնիշխան տարածքում բոլորիս բախումը լարվացիան մեջ եւ առաջին հերթին զինված ուժերին։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ մի քանի հարց ցան հետ կապված ես ինգերույթում ոսում եմ արձանագրումներ անում, մեկը կապված է, որ մենք այնուամենայնիվ այն ՀԱՊԿ հիմնադիր ենթամենք, անկախ նրանից թե ՀԱՊԿ-ի կազմակերպության մեջ այլ ինչ պետությունները են ընդգրկված։ Այնտեղ հիմնական ընդգրկված եւ մեր ռազմավարական գործընկերը դա Ռուսաստանի Դաշնությունն է, որը ըստ էության լիներով նաեւ հապկանթամ ունի ռյարժեք մեծ փաթեթ այսպիսի լարվածությունները հապկանթան պետության սահմաններում տեղյունացող իր գործողություններով կանխելու։ Այս պայդրությամբ ոչ հայտարարություն եք ասել, ոչ էլ գործողությունների հստակ գործիկական զմի քիրարման հնարավորություն, ել չեմ ասում մշտադիտարկման խնդիրը, ամիստերշը օրնակ կահված է եղել հապկի արչև, որովհետև եթե մշտադիտարկման փուլը մենք իրականություն դարձրած լինեինք, կարծում եմ, որ երբեք հակառակորդը մեгаդրանք չեր կարող ներկայացնել հայաստանի զինված ուժերի նկատմամբ։ Ուզեմ ասեմ, որ այսպես թե այնպես աշխատությունն էլ մենք հաղթարենք, հաղթարենք միասնաբար։ Եվ այստեղ մեր միասնականությունից է գահված զինված ուժերը միայնակ կմնա այսօրվա վիճակում, թե մենք բոլորս իրոք բarris բունի մաստով կլինենք զինված ուժերին ենթակա մարմին, դա լինի ազգային ժողով, կառավարություն թե սովորական քաղաքացի։ Խոսքս վերաբերվում է հապկին, ես կարծում եմ համտանական խորհրդի մակից կլինեն հայտարություններ, բայց քննիրը լուծվելու է մեր միակամությամբ եւ մեր նաեւ միջազգային գործընկերների պարտականությունների կատարման դիտույթում։ Կոչվում եմ դեմամբ։ Եվ բնականաբար բոլորս էլ մեր մտահոգություններ ունենք եւ ունենք մեր գործընկերային հարաբերությունները ամեն մեկը իր գործընկերոջ հետ խորթանական խողovacներով եւ պետք է մեր մտահոգությունները ոչ թե ասենք ու մորանանք, մեր մտահոգությունները ոչ միայն հիմնավորված են, դա կարող է ազդել նաեւ հանրային տրամադրությունների վրա փոխ բոլորը գիտակցեն որ եթե մենք գտնում ենք մի Տիրույթում որտեղ անվտանգության գործիքակազմ գոյություն ունի այդ Տիրույթը ունի պարտավորություններ ինչպես նաեւ մենք այդ Տիրույթում եղած միուս պետությունների նկատմամբ օր առաջ թող գոնել...